Հարգելի լրագրողներ, հարգելի ժողովուրդ, մենք մեկ այսօր ականատես ենք իրական ինչա կատարվում մեր հայ ժողովրդի հետ։ Մարդիկ, որոնք Արցախի անունը տալով, Արցախի զոհաբերած այդ տղորց արյունով եկել են իշխանության, այսօր հրաժարվում են Արցախից, այսօր հրաժարվում են ընդհանրապես Արցախի հետ վերադարձի կամ Արցախի ժողովրդի իրավունքից։ Մենք ասում ենք, չեք կարողանալու, խոսք եք տվել, պատասխան պիտի տաք։ Այդ պատասխանի հետևից էլ մենք եկել ենք։ Եթե այդ հանձնաժողովը ձևակերպել է այդ պատերազմի պարտության պատճառները ներկայացնելու, հանրայնացնելու, ուրեմն դուք պարտավոր եք այդ բոլորը անելու։ Եթե չէ, առաջին մեղավորը եղել եք, առաջին մեղավորից հետո կրկնապատկվելու եք էլի ձեր մեղավորությունը ու այս գալիք ընտրությունների ընթացքում ձեր մտավախությունները ներկա իշխանության ներկայացուցիչներ ներողություն խնդրելով չի հասնելու, ներողություն խնդրելով Արցախ հանձնեք, ներողություն խնդրելով 5000 զոհ տան, ներողություն խնդրելով տարածքներ կորցնեն, ներողություն խնդրելով մեր իրավունքները մեզանից խլեք, վաճառեք, թուրքի թեզը տանեք, այդ ներողության բան չի, ստեղ արժանապատվության հարց է։ Եթե տենք ներողություն խնդրելով գնալու եք, եթե ձեր մոտ ստացվում է ներողություն խնդրելով ձեր կարգավիճակը մի ձևի փրկելու, հիմա ասում եք ներողություն խնդրեք, ռադներդ քաշեք։ Էդ էլ հանրության կողմից ներկայացրած բանաձևն է, մոտեցումներն է։ Այնա տեսնում եք, դուրս եք գալիս, փողոցներ եք գնում, ժողովրդի հետ եք շփվում, ժողովրդի ման եք գալիս, մոտենում եք ժողովրդին, բարևում եք, ժողովրդին ասում եք մոտիկացեք, չկա տես բան։ Դուք իրական տեսնում եք հանրության բանը ձեր նկատմամբ։ Այսօրվա այս ակցիան, սա ոչ թե ինչ որ բանա, որ ասում է խոսքեր, բառեր ա, որ դրա հիման վրա էլ տենց բավարարվենք, մնաք, չէ, մենք այսօր ուզում ենք վաղվա ապագան տեսնենք, ինչա մեզ սպասվում։ Այսօր ինչ խոսում է Ալիևը, նույն խոսույթը օգտագործում են սրանք։ Դա մեր արժանապատվության, մեր հայ լինելու, մեր հայ ապրելու, կրոնական պատկանելության առաջին վտանգն է։ Ուրեմն դուք մեր ներքին թշնամի համար մեկ հենց դուք եք։ Դրա համար մենք պահանջատեր ենք, սպասում ենք, պահանջելու ենք, դուրս եկեք։ Անդրանիկ Քոչարյան դոշ է իր խփում։ Առավոտից իրիկուն համբերեք, անհետ կորածներին ասում եք համբերեք, այս բանը ձևակերպումը դրա համար ա, որ ժամանակի ընթացքում պարզաբանեք, զոհվածների ծնողներին ասում եք համբերեք, Արցախը կորցրած, տունս հայրենիքս կորցրած եկած տեղ ասում եք համբերեք, համբերությունն էլ կա ժամանակ, այդ ժամանակն էլ լրացրել է։ Հիմի այսօրվա պարագայում ամեն մեկը պարտավոր եք, նորից եմ ասում, ծառայում եք ժողովրդին, ուրեմն պարտավոր եք, իշխանության եք վազել, գնացել աթոռներ զբաղեցնելու, ուրեմն պարտավոր եք։ Այդ պարտավորության հիման վրա ամեն մեկը դուրս պիտի գաք հանրային ձևակերպումով հիմնավորած ներկայացրեք, ինչի պատճառների հիման վրա է եղել Արցախի հանձնումը, Արցախի պարտությունը, դուք եք պատասխանատու, համար մեկ պատասխանատուն էլ մինչև այսօր էլ դուք եք։ Չփորձեք այդ պարտությունը ժողովրդի վզին գցեք, չփորձեք այդ, որ ասում է, այսօրվա ձեր այդ սուտ խաղաղության թեզը, որ առավոտից իրիկուն դուք դրա մասին խոսում եք, այսօր այդ խոսույթը փոխել եք պատերազմով։ Ինչ պատերազմի մասին։ Սրանից մի քանի ժամանակ առաջ դուք ասում էիք, որ Արցախը տվել եք անկախություն ձեռք բերել։ Այդ անկախությանը ինչ պատերազմի վտանգ պիտի բանանի։ Ուրեմն այդ պատերազմ բերողն էլ եք դուք, սեպտեմբերի պատերազմ բերողն էլ եք դուք լինելու, ու ինչ պատերազմի հրահանգողն էլ դուք եք լինելու։ Ուրեմն պիտի պատասխան տաք հանրության առաջ։ Մի հատ ավտոբուս եք նստել առավոտից իրիկուն, մի հատ փոքր քարտեզ, մինչև ձեր գալ այդ քարտեզ ավելի մեծ էր։ Այդ ձեր բանը կառավարման ընթացքում այդ հասցրել եք այդ քարտեզին, այսօր այդ ավտոբուսով տեսներ են գնում, մեզ ընտրեք կամ չընտրեք, պատերազմ ա լինելու։ Դե հիմա կրակ ընկնեք, որ այդ ավտոբուսը գնա վթարի ենթարկվի, սաղդ մեռնեք, էլի պատերազմ պիտի լինի։ Դե լուրջ ճիշտ չեմ ասում, հո կրակը չընկաք սրանց ղեկավարության իմի այսօր այդ խոսույթով է ժողովրդին ստիպելով կամ ժողովրդին վախցնելով պատերազմ։ Այն ժողովուրդը, որ պատերազմներ անցել, տեսել է պատերազմներ, հաղթահարել է այդ պատերազմները, ոչ թե ձեր օրոք, ձեր օրոք դուք պարտություն եք տարել այդ պատերազմին։ Հիմի նորից եմ ասում, պարտադիր այս բան պատերազմի պատճառները ձևակերպած այդ բանը, այդ կազմը պիտի ամեն ձևի ներկայացնի մինչև ընտրությունները։ Մինչև ընտրությունները, ոչ թե մեկ ընտրություններով, մինչև ընտրությունները հստակ պատասխաններ չստանաք, ուրեմն իրական դավաճանության, իրական պատասխանատվությունը դուք եք։ Ուրեմն մեղք ունեք դրա մեջ, եթե չեք բացահայտում։ Ուրեմն ավելի մեծամասնության փայ ձեր պարտության, ձեր այդ պատճառների մեղք փայը ձեր վրա է, ձեր վզի վրա է։ Ինչ եք անելու դրանից հետո, եթե օրինակ չհրապարակեն կամ չտան այնպիսի պատասխան, որը ձեզ կգոհացնի։ Նորից, ստեղ ոչ թե ինձ գոհացնելու համար եմ ես այսօր եկել ստես, դա իմ արժանապատվության հետ կապված հարց է։ Բացահայտեն, լավ, ովքեր էին մեղավորներն ու իրական պատասխան։ Ես սա այս հանրությանն ենք մենք կոչ անում, այս ժողովուրդ աչքերը բացեն, հանրային ճնշման ձևակերպումով մենակ կարանք մենք մեր հարցերի պատասխանները ստանանք։ Մենակ հանրային ճնշման, որովհետև աջ ու ձախ սաղ փողեր են ծախսում, փողերով մարդկանց առնում են, փողերով մարդկանց լռեցնում են։ Մենք այդ փողի զոհն ենք դարել, նորից կրկնապատիկ, այդ փողի զոհը չպիտի դառնանք։ Ինչ եք անելու ձեր պատասխանը, ես նորից եմ ասում, ավելի լավ է արժանապատիվ մեռնեմ, քան գնամ ծնկաչոք սրա նման թուրքամետ կամ իմ պատմական դավաճան թուրքի ծնկի առաջ կայնեմ, ես ինչ որ բանի հետ համեմատեմ։ Սա իմ դիրքորոշումն է որպես արցախցի։ Որպես արցախցի ձեզ նաև մեր դիրքորոշումն է։ Ես գիտեմ, հանրության մեջ ահագին, մեր հանրության մեջ ահագին մեծամասնությունը համաձայն է այս խոսույթին, համաձայն է այս մոտեցումներին, իրանք սուտ են, ուզում են մոլորեցնեն ժողովրդին նորից, պառակտում են երկրի ղեկավարը պետական մակարդակով երեխու կողքին կնոջը իր մորը նվաստացնում է, իր մորը վիրավորվում է։ Սա երկրի ղեկավար բացի լինելուց տղամարդու հատկություն էլ չունի։ Դրանից հետո ինչ ներողություն խնդրել, ինչ ներողության մասին ենք ստեղ խոսում։ Տղամարդ մարդը իր կյանքի ապրած ճանապարհի ընթացքում միշտ զգուշ է լինում, որ կյանքի ընթացքում այն ձևի բացթողումներ չանի, որ ներողություն բառը քիչ օգտագործի կամ այդ իրավիճակում չհայտնվի։ Առավոտից իրիկուն ներողություն, ներողություն, այն ձևի պատմական նշանակություն ունեցող հանգամանքների, պարտությունների, այդ կորուստի տակ, այս սրանց մի հատ ներողության անպատիժ լինելուց է։ Սրանց ներողությունը, դա այն խոսույթը անպատիժ լինելուց է։ Անպատիժ են եղել, դրա համար շարունակում են իրենց դավաճանական գործողությունները։ Բացահայտեք այս հարցերը, չբացահայտեք, նորից եմ ասում, գլխներդ գարիկների կերևա, ազգովի ազգային գլխների վերածма հարամ ա լինելու, անիծելու են ձեզ բոլորը։ Ինքն ասում էր Արցախը տանք, խաղաղ կապրենք, իսկ հիմա ասում է, եթե ես չընտրվեմ, խաղաղ կապրենք։ Ինքը ընդամենը հազար անգամ Ես ձեզ նորից ասեմ, կրկնեմ, իրենք մինչև իշխանության գալը Արցախի խոսույթով են եկել։ Իրենք ոչ մեկն են, իրենք չկան Արցախի անուն տալով, Արցախի ժողովրդի իրավունքների հետ կապված, զոհվածների անունը տալով, այս մեկը մյուսը եկել են իշխանության։ Հիմի հրաժարվում են այդ բառից։ Հրաժարվում եք, ռադներդ քաշեք։ Չեք կարողացել այդ հարցը լուծել։ Դա չի նշանակում, որ այդ հարցը լուծում չի ունեցել։ Դուք չեք կարողացել այդ հարցը լուծել։ Դրա համար մենք պահանջատեր պիտի լինենք։ Սա հանրային ճնշման ձևակերպումով շարունակական այս գործողությունների ինքը իր բանը շարունակություն ունենալու է, մինչև հստակ պատասխաններ չստանանք։